Ներկայացնում ենք 5 շաբթի հոկտեմբերի 10-ի կարևոր նորությունների հնգյակ։ Թուրքական զորքերը Սիրիայի հյուսիսում ռազմական գործողություններ են սկսել։ Այս մասին Facebook-ի իր էջում տեղեկացրել է Հայաստանի ազգային ժողովի կրթության գիտության մշակույթի Սփյուռքի երիտասարդության և սպորտի հարցերով մշտական հանձնաժողովի նախագահ Սփյուռքի նախկին նախարար Մխիթար Հայրապետյանը։ Նախորդին Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանը հայտարարել է Սիրիայի հյուսիսարևելքում խաղաղության ակունք ռազմական օպերացիա սկսելու մասին, որն ուղղված է Քրդստանի աշխատավորական կուսակցության և իսլամական պետության դեմ։ Հայաստանի կառավարությունը 5 շաբթի նիստում որոշում ընդունեց, ըստ որի Սիրիայի, Լիբանանի և Իրաքի քաղաքացիները կկարողանան Հայաստանի քաղաքացիություն ստանալ իրենց երկրներում։ Ինչպես նշեց Արտաքին գործերի փոխնախարար Ավետ Ադոնցը, 2012 թվականին կառավարությունը որոշում էր ընդունել, ըստ որի առաջին անգամ դիմելով Հայաստանի քաղաքացիության և անձնագիր ստանալու համար, Սիրիայի, Լիբանանի և Իրաքի քաղաքացիները կարող էին ստանալ դրանք այդ երկրներում Հայաստանի դեսպանատներում և հյուպատոսություններում։ Միաժամանակ նախատեսվում էր ժամկետների սահմանափակում մինչև 2018 թվականի դեկտեմբերի 31-ը։ Հաշվի առնելով ներքին իրավիճակը և լարվածությունն այդ երկրներում, անհրաժեշտ է երկարացնել այդ որոշման գործունեությունը, որպեսզի նրանք կարողանան հայկական անձնագիր ստանալ իրենց երկրների դեսպանատներում և հյուպատոսություններում, մինչև 2019 թվականի դեկտեմբերի 31-ը, ասաց Ադոնցը։ Միաժամանակ վերջին զարգացումների համատեքստում փոխնախարարը նշեց այդ ուղղությամբ նոր հայեցակարգի մշակման անհրաժեշտության մասին։ Հայաստանի կառավարության 5 շաբթի օրվա նիստում որոշում է կայացվել Վայոց ձորի մարզպետ Տրդատ Սարգսյանին պաշտոնից ազատելու վերաբերյալ։ Տրդատ Սարգսյանը սեպտեմբերի 24-ին պաշտոնից ազատվելու ցանկություն է հայտնել, իսկ հոկտեմբերի 7-ին հրաժարականի դիմում է ներկայացրել տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարություն։ Այս քայլը սպային ծեծելու միջադեպի հետևանքն էր։ Սեպտեմբերի 18-ին անգիտակից վիճակում հիվանդանոց է տեղափոխվել Շիրակի մարզի բնակիչ պաշտպանության նախարարության զորամասերից մեկի սպա Արամ Մխիթարյանը։ Նրան շտապ վիրահատել են, իսկ տվյալ փաստով հարուցվել է քրեական գործ քրեական օրենսգրքի 112-րդ հոդվածի առաջին մասի հատկանիշներով՝ առողջությանը ծանր վնաս հասցնելը։ Հայկական լրատվամիջոցները բազմիցս հայտնել են, որ միջադեպին մասնակցել է ինքը Սարգսյանը, վերջինս հերքում է իր մասնակցությունը։ Հայաստանի քաղաքացիական ավիացիայի կոմիտեից հաղորդում են, որ 2019 թվականի հոկտեմբերի 9-ին ժամը 11:20-ին Մոգադիշոյի օդանավակայանում տեղի է ունեցել պատահար։ Մարս ավիապակ բաժնի տիրական ընկերության կողմից շահագործվող Ան-74 օդանավը վթարային վայրէջք է կատարել առանց հենասարքերի։ Միջադեպի հետևանքով օդանավը վնասվել է և ենթակա է վերականգնման։ Օդանավում գտնվել է միայն անձնակազմը, բարեբախտաբար ոչ ոք չի տուժել, նշվում է հաղորդագրության մեջ։ Հոկտեմբերի 9-ին ժամը 10:39-ին ոստիկանության Երևան քաղաքի վարչության օպերատիվ կառավարման կենտրոնից Մուշի բաժին հաղորդում է ստացվել, որ իրենց է զանգահարել անհայտ քաղաքացի և հայտնել, թե Գյումրիի թիվ 15 դպրոցում ռումբ է տեղադրված, հաղորդում է Հայաստանի ոստիկանության մամուլի ծառայությունը։ Մեկնել են արագ արձագանքման բոլոր ծառայությունները, կազմակերպվել է աշակերտների և ուսուցչական կազմի տարհանում, տարածքը շրջափակվել է, հրավիրված սակրավորները դպրոցում և կից կառույցներում իրականացրել են որոնողական աշխատանքներ։ Ոչինչ չի հայտնաբերվել։ Ոստիկանության Շիրակի մարզային վարչության, Մուշի բաժնի և ազգային անվտանգության ծառայության Շիրակի մարզային վարչության ծառայողները համատեղ ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ ստացված տեղեկություններն իրացնելիս նույն օրը ժամը 16-ին բաժինն են ներկայացրել նույն դպրոցի 9-րդ դասարանի 3 աշակերտի։ Տղաները հայտնել են, որ դասապրոցեսը ընդհատելու նպատակով են զանգահարել 102 ծառայություն և հայտնել, թե իբր դպրոցում ռումբ է տեղադրված։ Անչափահասները հանձնվել են ծնողներին, նախապատրաստվում են նյութեր, նշվում է գերատեսչության հաղորդագրության մեջ։